Բարի երեկո, շատ սիրելի հեռուստադիտողներ։ Ասում են, բավական չէ մարդ լինել, պետք է լինել համակարգ։ Ըստ էության այդ համակարգն է ընտանիքը, առանց որի մարդը չի կարող լինել հասարակության լի իրավանդամ։ Այսպիսով իմ հյուրերն արդեն տաղավարում են եւ պատահական չէ փոքրիկի այս գեղեցիկ ձայնով էլ հենց սկսում ենք այսօրվա եթերը։ Երջանկության մեխանիկան է եթերում եւ ձեզ բեմական անունով, Արամե անունով երկիչն իր ընտանիքով այսօր եկել է ինձ հյուր, բայց նախ ասենք, երկչի ազգանունը ինչը շատ կարևոր է եւ կազմ իր ընտանիքի կարևոր մասը։ Արամ Եղիազարյան, բարի երեկո։ Բարի երեկո։ Եվ սկսեմ ներկայացնել նրա ընտանիքի բոլոր անդամներին։ Հայրը Մարատ Եղիազարյանը, բարի երեկո։ Նրանց տանտիրուհին Տիկին Ռուզանա Եղիազարյանը, բարի երեկո։ Այն կողմում նստած է Արամեի քույրիկը, մեծ քույրիկը, փոքր քույրիկը, Անի Եղիազարյանը։ Voianuș ջան, մի լոց։ Լավ, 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 ճիշտ։ Օրև փոքրիկը Ռուզաննան է, փոքրիկ Եղիազարյան, որը լացում է, որտեղ մեծ Ռուզաննան տատիկն է, փոքր Ռուզաննան փոքրիկ բալիկն է։ Արամեի եղբորը ներկայացնեմ, Կորյուն Եղիազարյանը, ավակ որդին է, շատ հաճելի է, չգիտե որ Արամեն նմանատիպ քույր եւ եղբայր ունի։ Եվ նրանց գեղեցկուհի հարսիկը, որը դարձել է Եղիազարյան, Նարինե Եղիազարյանը, փոքրիկ Ռուզաննային ձեզ ներկայացրեցի եւ ամենակարևորը, ամենակարևորը ես չմոռանամ ներկայացնել եւ ծանոթացնել ձեզ Արամեի տատիկին, Տիկին Մարգարիտա Համբարյան Ալեքսանդրովնային։ Լավ եք, Մարգարիտ տատիկ։ Տիկին Մարգարիտան, Տիկին Ռուզաննայի մայրիկն է։ Այսպիսով, ինչպես տեսնեք, ամբողջ ընտանիքը մեծ եւ հաճելի։ Ոնց հասակ, դժվար չէր։ Ոչ։ Տիկին Մարգարիտա, երջանկության մեխանիկա ասվածը, որն է, լավ, այսքան տարիներ են անցնում, հիմա ցավոք սրտի սակավաթիվ են ընտանիքները, հա, մի երեխա, երկու երեխա եւ թեման փակում են։ Այդ ո՞րն է երջանկության մեխանիկայի։ Երջանկության մեխանիկա, որ ամենաշատ երեխա ունենալը, որ շատ ունենա։ Բայց ընտանիքում համեր աշխությունը ո՞նց պահեն։ Մեկ-մեկ են ամի երեխուն հազվին գելա տան։ Որ մի քիչ իրաց կարողանան դրսևորեն, կանեն։ Իսկ հիմիկվա երիտասարդներից գոհ եք։ Օրինակ ձեր շուր Արամը։ Գոհ եմ, ինչու՞ չի։ Ոչ միշտ։ Գոհ եմ, բոլորից է գոհ եմ։ Մարգարիտ տատի, որպես թորներ չէ, որպես ջահելներ, որ չգիտեն իրենց ո՞նց պահել։ Բոլորից էլ գոհ եմ։ Դարը փոխվում։ Դարը փոխվում է եւ կարեւոր Մարգարիտ տատիկը գոհ է։ Վասանուշ ջան։ Ինձ թվում է Ռուզաննան ինձ է կարոտել, արի մոտես, արի։ Արի։ Քայլում է աստիճանաբար։ Եհ հետաքրքիր է, Արամ, քո երաժշտական ընտունակությունները ումից են գալիս, որովհետեւ Տիկի Ռուզաննա ով է ձեր տանը երգում։ Հայրիկա։ Դեր մարդը դեր հետ նստած իրար հետ ինչի՞ չեք երգել ջահել ժամանակներում։ Մարդը դեդան լավ էր երգում ջահել ժամանակ։ Ինչու էր։ Հիմա չեք։ Հիմա էլ, հա, ուղղակի մի քիչ վատառող չենք։ Վատառող չեն, դա չէ, սիրոք երգ է ջրավով։ Իսկ ո՞րն է ձեր երգը, ընտանիքի երգը։ Ամպիտակի ջուր է գալիս։ Մենք ենք այդ երգերը ընտանիքով բաղում։ Ինձ թվում է Թայկա շատ սիրում է Beatles-ի կատարումներից, մեր տարիներին, գիտարով նվագում ու երգում է շատ։ Դուք եք գիտարով նվագում, այսինքն դուք եք գիտարով նվագում։ Դպրոցական տարիներին նվագել եմ մեր դպրոցի անսամբլի կողմից։ Ես չգիտեի։ Դպրոցում սովորելու ժամանակ, միլիցիայի դպրոցում սովորելու ժամանակ ստեղծել ենք մեր խումբը, որտեղ որից երկել եմ, նվակել եմ։ Բայց ինչի՞ չշարունակեցիք այդ ուղղությամբ, հետաքրքիր է։ Չգիտեմ։ Ուզեմ հարցնել, Արամեն երբ սկսեց իր առաջին քայլերը, արդյոք ձեզ մոտ դեմ չառաջացավ, որ դե լավ էլի, գիտենք էլ ինչքան բարդ աշխարհ է։ Ոչ մի անգամ, ընդհակառակը, մենք միշտ ընթառաջեցինք եւ աջակցեցինք։ Այսինքն օգնեցինք, որ սիրած մասնագիտությունը որևէ մեկը, որ մեր ընտանիքում Ռուզաննան է, միջալյուս նվակում է, երգում է, ուղղակի որ մենք ոչ պրոֆեսիոնալ։ Այո, ոչ։ Որ մենք ոնց ասում ենք, չենք չհասանք։ Այո, իրականացրեցինք։ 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 Մեր բոլոր երազանքները մեր երեխաների մեջ դրեցինք։ Այդ շատ գեղեցիկ բան է։ Այդ մասնագիտությամբ ի՞նչ ես արեմ։ Սիրավաբան։ Իրավաբան։ Եթե սիրավաբան ես, ուզում ես հասկանալ սիրավաբան։ Ինչի՞։ Սիրավաբան ես, չէ՞։ Սիրավաբան։ Սիրո։ Չէ, իրավաբան։ Իրավաբանություն դիմացող։ Իսկ ուզում եմ հասկանալ ի՞նչն է պատճառը, որ դու որոշեցիր այդպես կտրուկ փոփոխությամբ ապրել։ Չգիտեմ, երաշխիքով դեմ միշտ զբաղվել եմ։ Ու երբեք նույն ընդունվելու ժամանակ էլ երբեք չեմ մտածել, որ իրավաբան դառնամ, որովհետև իմ հետ սորող իմ ընկերները
Ինձանից լավ էին սովորում, ինձանից շատ էին հասկանում այդ մասնագիտությունը մեջ։ Համեստությունը միշտ նրան զարդարել է։ Չէ, ու ես հասկացա, որ այդ ասպարեզում ես երրորդական, չորրորդական մարդ անիմաստ է, որովհետև հասկանում եմ, որ այդպես ցանկություն էլ չկա, որ ասենք, չէ, զարգացնեմ ես ինձ։ Իսկ երաժշտության մեջ ամեն ինչ ավելի ուրիշ ձև էր, հակառակը, որտեղ որ կար երաժշտական ինչ-որ անելիկ, հա, երաժշտության, ես միշտ այդպես առաջնորդի դերում էի, միշտ փորձում էի ինչ-որ բաներ անել։ Այսինքն, ինձ թվում է բնությունը ավելի շատ երաժշտությունը ես տվել, քան կոպիտ ասած շատ ինտելեկտ, որպեսզի ես զբաղվեմ ուրիշ հարցերով։ Հասկացա։ Իրավաբան եմ, այո։ Հետաքրքիր է ձեր ընտանիքի մյուս անդամների մասնագիտությամբ ինչ են եւ անի օրինակ ձեր ընտրությունը։ Տուրիզմ։ Ինչ լավ։ Արամի ջան, քեզ օգնում է իր մասնագիտությունը։ Դե չէ։ Անուր գնամ այս տարի հանգստանալու։ Չեք խորհուրդներ չեք տալիս Արամեին, ուր գնա, ինչ անի։ Այստեղ քիչ հայեր կան, քեզ քիչ կան հանգստացնեն, գնամ հանգստացնեմ։ Տեսեք, այդ խնդիրը բոլորիս մոտ կա։ Աշխատում եք անի ձեր մասնագիտությամբ։ Ոչ։ Բա ինչու։ Հիմա արդեն սիրեցի։ Ոայ, փաստորեն ձեզ մոտ էլ գենետիկ է։ Իսկ կա արդյոք ցանկություն, ասենք հիմա շատ ընդունված է ընտանիքներով օգնելը, բացի գաղափարային օգնությունը եւ պրոդյուսինգը անել եղբոր եւ աջակցել, չգիտեմ։ Համատեղ աշխատանքի գաղափար կա։ Գաղափար կա, բայց ես չեմ ուզում երբեք, որ իմ ընտանիքի անդամները անկարծ խառնվեն իմ գործի մեջ, հա։ Այսինքն ոչ թե խառնվեն, խառնվում բնականաբար նրանք խորհուրդներով եւ այն մնացած հարցը։ Մենք սկզբից ենք որոշել նման բան, բայց հետո մենք դուրս եկա, որ Արամը որ եկավ, առանձնացավ, արդեն ինքը ինքնուրույն արդեն այդ հարցերը ինքը կարգավորեց։ Մարդ, բայց չեք կարոտում։ Շատ։ Չեք կարոտ։ Շատ։ Եթե չլիներ այս հեռախոսազանգերը ամենօրյա, իրոք շատ դժվար կլիներ։ Ես գիտեք ինչն եմ մտածում, ասենք Տիկին Ռուզանայի համար էլ, հա, հեռվից հեռու տղայը մենակ ապրում է, ենք հայերը սովոր չենք։ Ասենք Եվրոպայում դա շատ ընդունված տարբերակ է, նույն ռուսների մոտ։ Դե դրա համար է Նազնի ջան, մենք որոշեցինք, որ ընտանիքով վերադառնանք հայրենիք։ Այդ հաստատ է, արցանագրենք այդ փաստը։ Այո, այո, այո։ Ես մի բան ասեմ, այնպիսի գաղտնիքներ են Տիկին Մարգարիտ բացահայտում է տաղավարում, ես երբեք չէի սպասի։ Անդրադառնանք ավակ որդուն, Կորյունին։ Կորյուն ջան, ասում են տան մեծը միշտ ամենաբարձ կյանքն է ունենում, որովհետև ամբողջ ծանրությունը իր ուսերին է կրում, տան միջնեկներ քաշված են։ Բայց ես Արամի չեմ զգում, որ նա տան քաշված են, բայց ձեզնից հասկանում եմ, որ դուք այն ընտանիքի ծանրությունը պատասխանատու։ Չէ, մեր տանը քաշված ոչ մեկ չի եղել, իրաբախտը վերել է այդ մեռումով, բայց որ մեծ ամենա դժվար հարցերը միշտ մեզն է դուրս եկել, դա ճիշտ է։ Բայց ինչի՞ որ։ Ու որովհետև տան բոլոր հարցերը արդեն ոնց որ սպրոսի իրանից է բոլորը։ Հա, սա հարցերը քեզանից է, սա ամեն ինչ է։ Որ խաղալիքը կորում էր Արամեն, ես չգիտեմ, կորոննա, ուղա, կորոննա այստեղ։ Ես ոչ ժամանակ միշտ թե դպրոցական տարին, թե Բաքում, այստեղ Հայաստանում հիշում եմ, որ միշտ պահկվում էի կոպիտ ասած նրա մեջքի հետևը, որովհետև բոլորը իմանալով, որ ունեմ մեծ աղբեր ու ինքը Կորյուննա, ինձ ոչ նեղացնում էին, ոչ իշխոր ավելորդ հարցեր էին տալիս։ Բայց ասեմ, որ Արամեի դեպքում թաքնվել է, շատ հարաբերական հասկացողություն է, որտեղ բոյով աչինում։ Դասան շատ փոքր է։ Հա՞։ Բայց փոքր մարմին, մի հար, կոկի։ Ես միշտ մտածում եմ, որ ինքը տենց փոքր կմնա, որտեղ ասենք իմ եղբայրնա փոքր հասակով մարատի, երկու եղբայրներն են այդ։ Բայց հետո 8-րդ դասարանից հետո ավարտական վիպուսկնոյին իրան այդ հիշում ես սպիտակ տաբատը, շավարը, հա, ջինս առանք, ու երբ որ սեպտեմբերին պիտի գնար լիցեի, այդ ջինսը իր հակով փոքր։ Այդ առ այսօր այդ խնդիրը կա։ Հա, այդպես սկսվեց խնդիրները, արդեն շորը առնում ենք, մի ամիս հետո իր հակով չէր լինի։ Կորյուն, այդ կռիվների մեջ արդյոք հետագայում արդեն որ մեծացաք, հիշում եք, հիշում ես մեր բակի էս ինչին ոնց իրար հետ տպեցինք։ Մենակ ու կան նման դեպքեր հիմա հիշում եմ։ Մենք շատ նույնս կռվարար չենք եղել դուրսը։ Բոլորը։ Ինչ ես ինչ Արամը։ Բայց մենք միշտ ունեցել ենք մեր կանոնները, որ հա, որ մեր հետ ոչ մի անգամ ոչ մեկ ոչ չի եղել կամ այնտեղ
Փոքր աղբյուրը չի նեղացրել, այսինքն ասած օրիտաս այնտեղ սարյանը։ Չէ, մի անգամ հիշում եմ, որ դպրոցում հիշում ես իմ դասարանցի, որ մի ամիդ քեզի կպել էր։ Այդ էլ պատահական էր եղել։ Մի ամիդ կպել էր, քթից սարուն էր եկել։ Գորն ու մտածել էր խփել այն, որ ամբողջ թաղամասով ծեծելով մինչև մյուս թաղամասը։ Դու էլ հետ չէի լիքում, չէ՞ այդ ինֆորմացիան։ Դե ես իրան չէի էլ տեսել, ես իմով էր իրան ասել։ Չէ, դպրոց գալուց ինձ ասացին աղբյուրը խփել են քթից սարուն ալ։ Ո՞վ է խփել իմ դասարանցի Ես իմ մեկը կարծեմ իշմացնում։ Աթնակլասիկով գտել եք այդ դասարանցում։ Չէ, մեկ-մեկ տեսնում են դրանք։ Իմանանք էլ դասարանցում մեր շատ չար կնիկ էր էլի, գնում էր որ գալիս էր դպրոց, երեխեքին նեղացնում էր, որ իր տողներ նեղացնում։ Մյուս օրը սպասում էի, ասում էի, այսի գքա։ Բայց լավ կնիկ էր զարով։ Գոնե դուք մասնագիտությամբ Էկոնոմիստ Եկանանից տնտեսագետ ոչ մի գծով չեմ կարողանում գտնել այս Արամեն ինչ որ բա։ Տիկին Մարգարիտ, այս Արամեն երբանց է սկսել երկել, հիշում եք։ 13 տարեկանից։ Այդ պրոֆեսիոնալ բեմում երևի։ Հա։ Մեր տատին է հիշում։ Իսկ հիշում եք ինչ երկեր էր սիրում, ասենք փոքր ժամանակ։ Գիտե՞ք, Սատնովայել է սիրել։ Արեգակին հերվից պետք է նայել։ Այդ տղամանկուց նման երկեր էս երկել։ Արեգակին հերվից է պետք։ Հա, ինձ տալիս էին այն երկում։ Ոյ փոքրիկ Ռուսաննա, բարձրախոսը։ Ինք ուզում ա քայլել, հագիստ կարող է քայլել Կորյուն իր հետ։ Ես ասեմ, որ հենց հիմա փոքրիկ Ռուսաննային եք դուք տեսնում խոշոր պլանով ձեր էկրաններին, եւ ոնց հասկանում եմ, նա գենետիկ ունի արդեն հեռուստատեսության հետ։ Արդեն զայնը մշակում են։ Մի այսպիսի հարց, ամենաբարդը, հա, Արամե, քո սկզնական ուղիում ի՞նչն էր, այն որ առանձնացար քո ծնողներից, այն որ երկը ասպարեզ էր, որտեղ դեռ ամբողջությամբ չգիտեր ինչպես քեզ պահել, ի՞նչն էր ամենից դժվար։ Դե ամեն ինչն էլ դժվար էր, ամեն ինչ, այն որ ես եկա այստեղ, ընդհանրապես ոչ մեկի չէի ճանաչում, ինձ չէին ճանաչում, այն որ բնականաբար այդ հեռավորությունը, ես ճիշտ ասած սկզբից որ եկել էի, շաբաթում եկ թռնում էի Ռաստով գալիս էի, տենց շատ էր այդ տեղափոխությունը էլի, ընթացքում երբ որ ծանոթացա նոր մարդկանց հետ, իմ մենտալիտետը մի քիչ ուրիշ էր, ես մի քիչ ուրիշ ձև էի մտածում, Ներ որ այդտեղ ծանոթացա մարդկանց հետ ու հասկացա, ես ընկել եմ մի հատ ուրիշ միջավայր, որտեղ որ հələ որ բան չեմ հասկանում, որտեղ եւ շատ են գայլաձկները։ Այո, դա էլ էր ինձ համար շատ համ ցավոտ էր, որ տենց բանի հանդիպեցի, համ էլ դժվար էր։ Հետո ընթացքում ինձ թվում է ժամանակը ամեն ինչ էլ շտկում է, ժամանակում դու համ կոպվում ես, համ ինչ-որ ինֆորմացիա ես հավաքում, որը որ քեզ օգնում է, ինչ-որ ձև գոյա տևել մեր ասպարեզում կոնկրետ։ Իքո ծնողներին հարցս երբ ուղեցի, թե դեմ չէիք արդյոք, որ ընտրես այս ասպարեզը, իմանալով այդ բարդությունները ես նկատի ունեի, բայց հիմա հարց բոլորին, տան մեծերին։ Կա աղջիկ, որի մոդելը պատկերացնում եք արդեն ձեր տանը որպես ընտանիքի անդամ, մեր Արամեի կողքին։ Տիկին Ռուսաննա, այդ միշտ կա, այդ Արամեիս հետո ի՞նչ աղջիկ պիտի լինի, որ սիրի։ Դե պարզ բան է, յուրաքանչյուր մայր ուզում է իր տղայի կողքին տեսնել։ Ահա, անի ինչ որ կողքից բաներ ասում, ասեք անի։ Բոյո, բուսատով։ Որ համապատասխան լինի կանես։ Այդ համապատասխանը ո՞րն է, ուզում եմ հասկանալ։ Ես ավելի շատ կուզեի, որ ներքին գեղեցկությունը լիներ։ Որ Արամեի բնավորությունը մի քիչ բարդ բնավորություն։ Չէ, հա։ Հա։ Սկայուն է ուղակի։ Որ հասկանար։ Դուք մարակեցի։ Դե ճիշտ ասած մեր ընտրությունը իհարկե կուզենք լավ, հա, որտեղ մեր ընտանիքի անդամն է Նարինեն, ոնց որ մեր ընտանիքի դա իհարկե մեր աղջիկն է, բայց մեր ընտրությունը երևի Արամ ավելի ճիշտ կընտրեր, քան ենք։ Արամ ընտրակ, ես զգում եմ, որ Արամի ընտրությունը ճիշտ կլինի, որտեղ ինքը գիտի մեր ընտանիքը, մեր բնավորությունները, մեր ընտանյական բոլոր օրենքները, հստայնի նա ինքը գիտի, որ նման աղջիկ է մեզ, մեր ընտանիքի համար անհրաժեշտ, մեզ պետք չեն։ Հա, շատ լավ ժեստ էր, երկակի երել, որ իմաստ էր, Արամ ունես դու քո մեջ ձևավորված այդ մոդելը, և արդյոք չկա ցանկություն ունենալու այսպիսի փոքրիկ հրաշք հետագայում։ Դե իհարկե կա, ես կարծում եմ ցանկացած տղամարդու տղայի մտքում էլ, սրտում էլ,
Այդ ամեն ինչը կազմել ընտանիք, ունենալ երեխաներ, ուրախացնել քեզ ծնողներիդ, հա, այդ բալիկներով։ Այդ ամեն ինչը կա, ուղղակի ես կարծում եմ հատուկ ոչ մի բան պետք չի անել դրա համար, որ այսինքն այնպես չի, որ ժամանակ եկել է, եկեք մի բան անենք, որ Արամեն ամուսնանա։ Տիկին Մարգարիտ, դեռ տանը չի մնացել, չէ՞։ Ուղղակի հիմա ճիշտ է, մի քիչ դարը փոխվել է։ Մի այսպեսի արծ, Տիկին Ռուզանը, հիշում եք Արամեի այս տարիքային, թե կուզ մի քիչ մեծ, ինչ որ տարօրինակ դեպքեր, որ նա անում էր։ Չէ, այս տարիքում չէ, չեմ հիշում։ Խելոք են, հա։ Ուղղակի հետո որ սկսեց քայլել, արդեն չարա եղել։ Այն որ քայլում էր, ինչ չարություն արել, մինչև հիմա հիշում եք։ Գիտես ինչ, ինչքան բարձրություն կար, բարձանում էր, թռնում էր բարձրությունների։ Այդա։ Ու իրան վնասում էր, անպայման։ Իրան վնասելու համար ինքը առաջինն է։ Ինքը կարող է ոչ մեկին ոչ մի բանով չվնասել, բայց իրան ինքը իրան վնաս էր տալիս։ Ո՞նց։ Ես օրինակ հիշում եմ դեպք, որ հոկտեմբերյանում պատերից տունը։ Սաղս երեխիքով խաղում ենք, նույն օրոֆրոներից տղեկն էլ սաղ հավաքվել ենք, ոպսում խաղում ենք սաղս, ոչ մեկը չենք բարձանում, կրշից, տանիքից, որոնք կա ձեն չի կա վել, ոչ լած, ոչ կոչ, երևի մի երկու հոպե միջև ատամներով էր էլ ուշկի վերեց իշը, ուտես միշտ, ամեն անգամ խաղալու դրսում, ինչ-որ սպասնում ենք, որ Արամը մի վնասվածքով ունենք։ Մի անգամ էլ կորյունի հետ կրվեցինք, մի հատ պետ վերցրեցի, փախավ կորյունը, այս փայտը վերցրեց ու հետևից ընտաստի շպրտեմ, որ կպնի, շպրտեցի, պետը չթռավ։ Սենց եմ անում չի ընկնում, պետի վրա մեղ կար, մտել էր ձերս։ Սենց էր ձերս մեծ նորս կացել ավոր մեղ կար։ Ես ու ուտենց ուզում եմ շպրտեմ չի գնում պետ։ Միշտ որ իրար հետ կրվ էինք անում տունը, միշտ վախասնում է, դանակը վեկալում էր, ես ես անձիկ խպեմ, յոչերով թարգից անձիկը գծեմ ես, որ արդեն բակարած էր, լավ, խելոք էլ չէ, էլ ձեր չէ, արի հանգիս նստի, ես գալիս էր դորից։ Գժի տպավորը լուբապիտնի տղա էր, ահավոր, ահավոր հետաքրքրաս էր, հոկտեմբերյանից գալիս ենք, կլիներ երևի, հա, 6-7 տարեկան, մի հատ ընկեր ունեմ, հիմա Կազախստանում է Միշան, պետք է ինձ հետ գար գործերով, դե ասի Միշիկ ջան, նստի Արամն էլ, դեմը նստեց ոտերի Արանքը, այս Միշիկը ահավոր շատախոս է, ահավոր, այդի որ խոսումա մենք արդեն չգիտենք ինչ անենք, մինչև հոկտեմբերյանից եկան Քասախավան, այս Միշիկը հենց կանգնա մեքենան, Միշիկն ասեց, ցավը տանեմ, Մարաջան, այս տղուն տար էլ ինչ կնի, ասեց, ինքան խոսած զզվալ։ Շատ։ Այդքան հետաքրքրացել է։ Երջանկության մեխանիկան եթերում եւ այսօր ես մեծ ուրախությամբ հյուրընկալել եմ հրաշալի մարդկանց իմ տաղավարում։ Արամեն իր ընտանիքի հետ այսօր գտնվում է այստեղ, մեծ տատիկը, հա, մեր տատիկը, Մարգարիտ տատիկը, Մարաջ ջաջան, Արամեի հայրը, Տիկին Ռուզաննան, Գորյունը եղբայրը, քույրիկը Անին եւ այն կողմում փոքրիկին կերակրում է մայրիկը Նարինեն։ Հիմա մի այսպիսի հարց. որտեղ եւ երբ ինչպես դուք հանդիպեցիք առաջին անգամ, որ որոշեցիք ամուսնանալ։ Որ հետո ձեր սիրո պտուղը որպես ծնվեց Գորյունը։ Չեք սպասում այս հարցին ինձ։ Չէ, ճիշտ ես։ Հիշում ես։ Մարատին մի ընկեր ուներ, ու մահացել է ինքը արդեն, չկա։ Իրան ընկերուհի ուներ, մեր դպրոցում էր սովորում, միասին էինք սովորում, մի օր ինձ խնդրեց, բա ուզում եմ գամ ձեր տուն, ասի գնանք, քայլում ենք, մեքենա կանգնեց, եւ այդ մեքենայի մեջ Մարատներ իր ընկերոջ հետ, նո ինձ խապեցել, ասեց, որ հորեղբորս տղանը, գնանք, թե չէ, ես անծանոթ մեքենա չէի նստի, նո նստեցին, գնացինք, ինձ իջացրեցին տուն ու իրան գնացին։ Հետո այդ աղջիկը զանգում է ինձ, գիտես, տղեն ուզում ա քո հետ հանդիպի։ Ուզեմ հասկանալ, ձեզ մինչև էդ են ասել, Մարատ, որ կա սենց սիրուն աղջիկ, մեզ բան էդ։ Չէ, պատահական ենք հանդիպել։ Ես պատահական հանդիպես ենք, ընկերոջ ես, ինքը հանդիպում էր ճակատագիրը իր ընկերու հետ, հետո որ միասին վերցրեցինք մեքենավ,
Ես արդեն ավարտական շեմին էի, միջից դեպի դպրոցը։ Ունես դուրս եկա, որ միաժամանակ ես ավարտեցի, Ռուզաննան դպրոց ավարտեց։ Հետո չսպասեցինք, ամուսնացանք։ Ես ճիշտ ասած վախեցի, այնպես թվում էր, որ մեքենա կանգնեցիք Ռուզաննան նստեց, քեզից փախցնում են, էլ տուն չեն գնում։ Չէ, չէ։ Շատ հետո հանդիպեցինք, համակրեցինք։ Դուք այն ժամանակ ոստիկան։ Ոստիկանական միլիցիայի միջնակարգ մասնագիտական դպրոցում էի։ Իսկ շարունակեցիք հետո մասնագիտություն։ Ակադեմիա Ռոստովում սովորեցի, բարձրագույն ակադեմիա, Պրի ակադեմիա ՎԴՍՍ։ Ավարտեցի, դե պատճառն է դա էր, որ տեղափոխվեցին Ռոստով։ Ներեցեք, տիկին Մարգարիտա, ֆես այդ դժգոհություններ չկա։ Արի, մենք դուք շատ բարի եք, այդպես չի լինի, ոնց կլինի ֆես այդ։ Իրոք չկա։ Իրոք մենք իրար հետ ենք մեծացել։ Իսկ որ առաջին անգամ Ռուզաննան եկավ, ասաց, «Մամ ջան, հանդիպել եմ մի տղայի ոստիկանը»։ Ազնի ջան, այն ժամանակ ոստիկանը շատ պապուլյարն էր, ասենք։ Դեմ։ Եվ շատ հարգի։ Ժամանակական թվականներին շատ հարգի էր։ Բայց մեկ է դժվար է դինել ոստիկանի կին, որտեղ դա ծառայություն է եւ նույն Ռոստով տեղափոխվելն էլ արդեն դրա։ Իրոք դժվար էր եւ դրա պատճառն էր, որ ես չուզեցի, որ իմ որդիները շարունակեին։ Ղափանում աշխատում էին։ Գիշերային շրջագայություն էր կար բաժնի պետի հետ։ Նես դուս եկա, որ իր մեքենայով միասին շրջագայում ենք։ Հետո մեր տան կողքով անցանք, արդեն առատվա ժամը 4-ն էր երևի, լուսադեմին։ Ինչպես նայեց պատուանից, ասեց, այն սատանեն ով այս ժամին չի քնում։ Ասի, ինգերացեմ, ասի, կինսա։ Վայ, ասեց, ինչի գնատում, շուտ արասեց։ Սպասում է։ Շատ անգում գիշերներ ենք։ Ձեր սպասում էր, միշտ։ Բայց այդ ճիշտ բանա, չէ սպասել է։ Երբեք չպետք է կինը պարկի ու քնի, պետք է նստի, արդուն սպասի։ Մի այսպիսի հարց, Կորյուն, դուք ձեր ընտանիքի մոդելը տեսել եք, հա, հրաշալի ընտանիքի։ Հետաքրքիր է, ինչպես է կարծել ձեր Նարինեի հանդիպումը։ Ոյ, մեր Նարինեի հանդիպումը 15 տարի առաջ է եղել։ Մենք որ տեղափոխվանք Ռոստով, առաջին ընտանիքներից մեկը, որ մենք ընկերություն ենք արել, դա իրենց ընտանիքն է եղել։ Ու մեր հարաբերությունները այդ սաղ ժամանակում եղել է շատ մոտիկ, ջերմ ու որպես քորու եղբայր ենք եղել։ Իսկ հետո որոշեցի։ Իսկ հետո չգիտեմ ինչը։ Դիասը ու մտածել եմ, ասել եմ դու մտա մամ։ Մնա ում ոտքն ես տրորել։ Նարինեի մամի։ Ես ծննդի ժամանակ բարելու։ Մի 2 տարի 3 տարի առաջ իմ ծննդյան օրը Արամը Նարինեի ոտը շատ ուժեղ տրորել, շատ ուժեղ ցավում։ Դիտամ չէ, չէ՞։ Չէ, պատահական։ Պատահական չէ, պատահական։ Վիրա մաման ասես չէ մնացել, ձեր վրա պետք է տանեք։ Բայց լինի քարի հետո։ Ես լուրջ եմ ունեցին։ Գիտեմ։ Դե ինքանում է ուրացնում մեծը միշտ դժվար է տենց։ Եթե մի բան անում է, ես պատասխանը տալիս։ Բայց ես թվում է դժգոհ չեք։ Նարինե, ես գիտեմ, որ դուք շատ հիմա զբաղված եք փոքրիկով եւ դա շատ կարեւոր է։ Դուք հետագայում պատկերացնեք, որ օրինակ Արամեն կմեծանա, կդառնա ինչ որ տարօրինակ հետաքրքիր դեմք, մի քիչ ոչ օրդինար։ Հա, դի պատկերացնում եք, ճիշտ ասած, չի ասում, բայց որ լսեցի իր երգելը, ես արդեն պատկերացրի, որ անպայման դառնալու է աստղ, անպայման, տենց ձայնով պիտի Ես նայեք, փոքրիկ երեխան արդեն ունի մղումներ, ասում են, չէ՞, բարձրախոս է վերցնում։ Օրինակ, բալիկներ կան, մեզ մոտ այդ բարձրախոսով գոլֆ են խաղում։ Նորմալ է, լի սովորեն։ Արամ, հիշում ես մանկուց վստահ եմ, որ թե մայրը, թե հայրը քնայցնելիս երգել են քեզ համար։ Օրինակ, ո՞ն է եղել քո։ Ես չեմ հիշում։ Ես օրինակ հիշում եմ ինձ համար ինչ երգեր են երգել։ Ինձ համար երգեր։ Ճիշտ ասած, ես էլ չեմ հիշում։ Բայց կար, այն ժամանակ միշտ երգել եմ, քնածնելուց միշտ երգել եմ։ Ես հիշում եմ, ինքը քուրիկը ինձ համար երգում էր, «Ձեր գոլս իս պրեկրասնով դարոգը»։ Այդ երգը, այն թվերի երգեր դա։ Չգիտեմ, ես հիշում եմ, մաման խոհանոցում էր միշտ երգում, շուտ գործանելուց։ Ես միշտ մտածում եմ, մաման էս ինչ լավ ձեն ունի։ Ինչի՞ չի երգում։ Բայց քնածնելուց չեմ հիշում։ Հասնելու ես եկեց երկու։ Հա։ Կորյուն, հիշում եք։ Սպի։ Ես մի բան ասեմ, որ միշտ ես հիշում եմ փոքր վաղ այդ ամեն բաները, ինքը շատ չար էր, ինքը որ մաման ասում էր քնելու
Խոսքի ես խելոք ֆրմե եթում եի, բայց ինքն էլ ինչ որ մի բան, որ պարկում ենք ինքը երկար վաղ միշտ բզբզում էր ինչ որ բան, միշտ ուզում էր չարություն անել, հարա ասում սուս մուն, այլ ես, համ անգամ մեզի կծեցի, մեկա պտի քնես, քնի, ոչ ու մաման չէ էլի բզբզում ուզում էր, մաման գալիս էր, միշտ ես էի, կրայնին, ընձել հետ էլի, ես որ Արամ ջան, ես այնպիսի նոր բաներ եմ հիմա հայտնագործում եւ ուզում հասկանամ, ոնց հաստատվել որ միջնեկը գոնե լինի խելոք, տանն օգնող, ուրեմն մայրիկիդ օգնում ես խոհանոցում։ Լավ օգնել ես։ Օգնել է։ Օգնել եմ։ Շատ եմ օգնել։ Դա էս հաստա, չէ, չեմ սիրում։ Պատրաստել։ Օգնել եմ, որովհետեւ ճարչուն էի։ Տեսնում եմ, հա, իրոք, չէ, տեսնում եմ ինչքան է էլ ինքը տանջվում, ամեն ինչ փորձում է հասցնի։ Ու տենց ոչ մի վատ բան չի տեսնում դրա մեջ, որ ամաներն էլ կլվայի, ավելել։ Ավելի լվանում էր, մյուսը չորացում։ Միչև իր մեծանալը օգնում էր, միչև իր մեծանալը օգնում էր, միչև։ Անի ջան, ինչ լավ պայմաններում էր։ Անի մեծացավ, Անի ամաներն էլ սկսեցինք լվալ։ Տիկին Մարգարիտ, մի հարց, դուք արմատներով որտեղից եք։ Թալինի շրջանից։ Թալինի շրջանից։ Հետաքրի մարդ ձեր արմատները որ կողմից են։ Նույնը։ Էլի Թալինի շրջան։ Գյուղում ոնց է կոչվում այն բանը։ Ակունք։ Ակունք, հա։ Սարնախյուր։ Այո։ Սարնախյուր, մամա Սարնախյուրից է, papas Ակունքից է։ Հետաքրքիր է։ Ռոստովը այդքան տարիներ դրել եք, աճել եք, սովորել եք եւ ասում եմ հայրենիքը նաեւ դառնում է այնտեղը, որտեղին դու սովորում ես, ապրում ես։ Իհարկե շատ չենք սովորում, սովորել ենք։ Իհարկե շատ բաներ արված, դրված։ Ուհ։ Շատ բաներ ենք սովորել, բայց շատ բաներ էլ չենք սովորում, որտեղ մերը չէ։ Քո քերին քեզ համար եղել է շատ որոշիչ քո կարիերայի գործում։ Ուհ։ Որ առումով։ Այն առումով, որ երբ որ եկա այստեղ, բացի Իրանից Դից, չէ, ունենք, դե մենք շատ մեծ բարեկամություն ունենք, ուղղակի ինքը լինելով շատ երիտասարդ, ոնց որ փոքր ժամանակ էլ մեր հետ մեծացել է, ինքը շատ երիտասարդ է, համեմատ, ընդամենը 8 տարվա տարբերություն է, բայց ինքը իմ քերն է, ու տենց իր հետ ավելի տենց ազատ էլի, ավելի ուրիշ հարաբերությունները, իր սպիտակ մեքենայով, 03-ով, մենք ամեն օր գալիս ենք Երևան։ Երևանից գնում ենք այնտեղ, փորձում ենք ես ինչ-որ բաներ անել։ Փորձում ենք ինչ-որ մարդկանց գտնել, ինչ-որ գործեր անել, ու ինքը անընդհատ ինձանից շատ նervայնանում էր, վրթովում էր։ Մի քիչ գիտես, անպատասխանատու մարդիկ շատ են մեր։ Աստվածում, որը մեզնից չի կախված, ցավոք սրտի։ Հա։ Այսինքն դու կարող ես անգամ ուշանալ, որը քո մեղավորությունը չի լինի։ Շատ անգամ, այո, դե ինձ բնականաբար չէին ճանաչում, չգիտեին ես ով եմ, ինչ եմ ինձանից ներկայացնում, մի քիչ ավելի սենց անլուրջ էին վերաբերվում։ Ես չեմ դժգոհում, ես ասում եմ, ինչ որ կա ու կարծում եմ դա նորմալ։ Ու տենց ինքը շատ էր մտածում, շատ էր ասում, նայել ոնց կարելի է այստեղին ընդդեղից եկել հասել, ասել, ասում, լավ, գա գուլ եկել հասել, բայց ես եմ եկել, չէ՞։ Ես չի որ չէ եկել են ինձ ասել են արի ամեն ինչ կստանաս, չէ։ Դրա համար անքուն գիշերներ, հոգնեցուցիչ ճանապարհ, նույնիսկ մարդկանց փողոցում էինք բռնացնում, ովքեր ով մեզ պետք էր, դու չենք կարում հեռախոսով գտնենք, փողոցում էինք բռնացնում, կանգնի։ Երասնի կյանքը կարուսել է իրոք եւ մեծ հարց է այն մարդը, որը հեռախոսը մինչ այդ չեր վերցնում, հիմա ձգտում եք փնտրել գտնել քո հեռախոսը, որ զանգահարի։ Նորմալ process է կարծում եմ։ Մի այսպիսի հարց է, Մարադ Ռուզաննա այս հրաշալի զույգին, իվերչո ինչպես է ընտանիքը ճիշտ ներդաշնակ կյանքով ապրում, որն է այդ երջանկության մեխանիզմը։ Երջանկության մեխանիզմը, որ հասկանալ առաջերդին իրար, ինչ որ հարցերում զիջել, աշխատել, որ քո ընտանեկան անդորը խաղաղ լինի, եթե կա մի բան, որ անհանգստացնում է, պետք է հարթեցնել։ Եվ ի վերջո երջանկության մեխանիկան դա մեր ընտանիքն է։ Մեր ընտանիքը մեր երեխաներն են։ Եվ երջանկության մեխանիկան դա մեր փոքր բալիկն է, որը արդեն երջանիկ ենք։ Պապիկին դեղ արդեն։ Հա։ Դա արդեն լյովին երջանկության մեխանիկա։ Հետո երեխաներիդ երջանիկ տեսնելը։ Եթե ընտանիքում բոլորը լավ են, ամեն ինչ լավ ընթանում, ինձ թվում է երջանկության մեխանիկ հենց դեղել, երբ սկսվում է, չի ավարտում եւ գնում է։
Ասում են ընտանիքը երիտասարդանում է թոռներով, այսինքն սկզբում երեխաներով, հետո թոռներով, հետո ծոռներով, տաստված ձեզ բազում թոռներ եւ ծոռներ, որովհետեւ Մարգարիտ տատիկի համար Ռուզանան արդեն ծոռնուհի է։ Մարգարիտ տատի, ինչ կմաղթեք ձեր թոռներին։ Մաղթեմ երջանկություն, խաղաղություն, խաղաղ ապրեն, բոլոր երիտասարդները խաղաղ ապրեն, որ դրանից շահում են մենակ մեծերը։ Մարգարիտ տատի, իսկ դուք սիրած երգ ունեք։ Սայատն ու իմ ամենասիրած երգերն է, որը ինքը կատարում է։ Տատին ասեմ, որ ասմունքելու շատ մեծ վարպետ է։ Ու ընդհանրապես Սայատ Նովայի գիրքը, երբ որ բացում եմ, այսպես միշտ իրոք արել եմ նման բան, բացել եմ, ասել եմ, ասենք, երկու տողը, առաջինը, ես քո ու ինքը, ես քո ռիմիտը չիմ գիտի, ժավայրի տարի նման ես, ուտենց անգիր, մի փոքրիկ քարյակ, տատ մի բան ասա, ունենց մի բան ասա, որ ոչ մեկ չգիտի, նազելիս, ինչ խոսքերով քուգով կնասիմ, խում աշասիմ շորեղեն է կումաշվի, սալբի ասիմ ախար մեգոր կուտաշվի, ջեիրան ասիմ շատ մարդ կիսետ կույաշվի, բաս ոնց թարիվանիմ մարալիս գյոզալ։ Ես ամբողջ գիշեր ընտրում էի այս բառաստեղծությունը։ Բրավո, Մարգարիտ տատիկ, բրավո։ Ես հարգեցի ձեր ասածը, որ դուք մի քիչ հիվանդեք, լավ չեք զգում, դրա համար չեմ հորդորում, որ դուք երգեք, քնայած շատ կուզեի։ Արամ, ընդհանրապես մի տողով այն երգը, որ քո ընտանիքն է բնորոշում, մի տողով որ երգով կբնորոշեիր։ Գիտես ինչ ձևի երգ պետք է լինի։ Ժողովրդական։ Ինքը բնականաբար ժողովրդական, ինքը պետք է լինի պարս, ինքը պետք է լինի բարի լիցքեր հաղորդող, դրական լիցքեր հաղորդող։ Եվ խորթավոր։ Եվ խորթավոր, այո։ Խորթավոր։ Առավոտոտ։ Չէ, առավոտոտ, առավոտը մի քիչ մեր մասին չի, մի քիչ ավելի շատ իմ մասինը։ Հասկացա։ Ահա, Կորյունն էլ եկավ ավակ որդին, համեցեք, նստեք։ Շատ ճիշտ է։ Մենք սկսեցինք ընտանիքից, ընտանիքի երջանկությունից, մեխանիկայից։ Շատ, շատ սիրելի հեռուստադիտողներ, երջանկության մեխանիկան այսօր այսպիսին էր, իր բոլոր հետաքրքիր կամ տարօրինակ կողմերով, բայց շնորհակալ եմ, որ մինչ այս պահը մեզ հետ եք։ Ուզում եմ ավարտել այսպիսի խոսքերով, ասում են ակնթարթն էլ բավական է, որպեսզի հերոսանաս, բայց մի ամբողջ կյանք է հարկավոր, որպեսզի դառնաս արժանավոր մարդ։ Ինձ թվում է մի ամբողջ կյանք այս ընտանիքի ձևով ներկայացավ ձեզ, և ձեր երգի ճարամեն պարզապես հերոս չէ և արժանավոր մարդ է առաջնային։ Շնորհակալություն անչափ։ Շնորհակալություն։ Իսկ մենք կհանդիպենք կրկին և միմյանց կասենք բարի երեկո։ Մարգարիտ,